Շուտով ահա գիշերվա մութ քողը կ'իջնի երկրի վրայ։ Ու երեւի շատ շատերի աչքին քունը մօտիկ չգայ։ Մէկն իր կորած սէրը յիշի ու տառապի խենթ կարօտից, մէկը կարօտ հոգիներին կանչի օտար հեռուներից։ Մէկը յուշի թեւին նստած դէպ մանկութեան գիրկը վազի, մանուկ օրուայ խինդ ու երգի կարօտն հոգում, արցունքն աչքին խենթ ծիծաղի։ Մէկը փորձի ցաւը հոգու անյոյս սանձել ու չարացած աշխարհի դէմ իր ծնունդն ու բախտն անիծել։ Մէկը զինուոր որդու համար աղօթք կարդայ յուզուած հոգով, մէկն էլ հիւանդ հարազատի քունը հսկի վառուած սրտով։ Մանկատանը մի որբ մանուկ վատ երազից սարսափ ապրի, արթնանալով մայրի երազի ու որբութեան անհուն ցաւից դառն արտասուի։ Յանցագործին մի հրաշքով խիղճը տանջի, դարձի կոչի։ Մեկ ուրիշն էլ հոգին խեղդող չարութիւնից մտքում հազար ոճիր գործի։ Մութը կ'իջնի երկրի վրայ, ու քանիսը խաղաղ հոգով քուն կը մտնեն, ես չգիտեմ, բայց թող լոյսը միշտ էլ բացուի աւետիսով, յուսալքուած հոգիներում թող յոյս ծագի։ Թող հիւանդը առողջանայ, ցաւի տեղ էլ չյիշի, թող զինուորը տուն դառնայ, մօր գիրկ ընկնի։ Թող որ սէրը փոխադարձ ու ամուր լինի, բարութիւնը թող թեւածի երկրի վրայ, ու իր բախտից, խենթ աշխարհից մէկը խռով թող չմնայ։